գրասենյակները, աշխատասենյակը, այստեղ է նստում, աշխատասեր ասելը իրոք քիչ են արեկի համար, որովհետև միշտ ձորով էինք անում այստեղից։ Ամբողջ արխիվը, հոգևոր առաջնորդության սկսած 97 թվականից ամբողջը հավաքելը գործավարությունը բոլորը ինքն էր կարգավորում։ Եվ ամեն անգամ, երբ որ ես ասում եմ Նարեկ ջան, մենք ունենք ուրիշ այլ գնդերեսներ, որոնք նաև լավ բեղուն գրիչ ունեն, կարող են այս կամ այն հոդվածը գրել, ինքը մի անգամից ասում է, չէ, սրբազան, ես ինքս կանեմ։ Մենք հայոց երդում ենք տվել, պարտանանց խոստում ենք տվել, որ կռվեք պահին ու խաղաղորին, լսենք խոսքը մեծերին, որդիներն ենք մենք քո հողեր, պաշտպանել… Նարեկին ես դեռ ճանաչում էի Շուշիից, երբ որ ինքը դեռ փոքր երեխա հաճախում էր եկեղեցի, հոգևոր ասպարեզի ճանապարհը ընտրելը իր մանկությունից է գալիս և հավատքը արդեն իսկ ձևավորվել է Արցախում պատերազմի հետ զուգահեռ, երբ որ ինքը փոքր ժամանակ անկեղծ ընկեր էր գալիս և աղոթում էր կանաչ ժամում, որպեսզի Արցախ աշխարհում խաղաղություն լինի։ Իր էության մեջ ինքը իրեն տեսնում էր եկեղեցում և որևէ ինչ խնդիր կապված եկեղեցու հետ, նա համարում էր իր խնդիրը և շատ կցավար, եթե որևէ բան չկարողանար անել։ Ամենաբարդ մարտական խնդրի կատարումից դժվարին ինքը հաղթահարող էր, սիրում էր, որ կատարեր և ուրախ ասեր, որ արված է և պատրաստ է ուրիշ հանձնարարություններ կատարելու, չէ Նարեկը հաղթող տեսակ էր։ Զուր մի փնտրիր, անգին մայրիկ, զինվորների մեծ շարքերում գտիր ինձ նրանց լուրդ աչքերում, դու էլ հարեր քո աչքերը երկնքին, ուտես երկնքիցով կապույտում խմբված ամպերի լուր շարքերում, քաջն որդուդ նման Արեգակին։ Այդպիսի շատ հոդվածների հեղինակ է Նարեկը։ Նարեկին ճանաչում են դեռևս 2014 թվականից, որդուս նահատակվելուց հետո, երբ այցելեցինք Մարտակերտ տեղադրելու Արմենին նվիրված ուրեմն խաչքարերը, սա իր ուրեմն սիրած անկյունն էր, այստեղ էր աղոտ բարձրացնում, այս խնկամանը մի օր եկավ, նվիրեց, իր հետ բերել էր խոնկը։ Ամենամեծ գյուտը սա է, իր որ նաև մյուսների համար օրինակ կլինի։ Միացնում եմ, մի քիչ հետո ամբողջ շարքը խնկարկում էր էլ միանգամից, մեկ էլ բողոքում էին իրանից այդ, որ շատ էր միացնում, հակարդեային համակարգներ միանում ու հենց տրիվոք էր ամբողջ պնդայում, թե ինչ պաժար այլ։ Վերջին 3-4 տարիների ընթացքում Նարեկի հետ հանդիպման վայրը մեր Սուրբ Աննա և Կաթողիկե Սուրբ Աստվածածին եկեղեցիններն էին, մշտապես հանդիպում էինք, հոգևոր զրույցներ ունենում, ինքը հայրենիքի նկատմամբ մեծ սեր ուներ և նաև զինվորների նկատմամբ ջերմ սիրով էր խոսում և նույնիսկ հիշում եմ, ասում էր, մենք պիտի անենք այնպես, որ մեր զինվորները իրենց արժանի ձևով ծառայեն։ Պահպանիչ և ավադացյալների հույս Քրիստոս Աստվածն է, պահիր, պահպանիր և պորտիր, այստեղ ներկա և բոլոր այս… Պատերազմի առաջին իսկ օրից եկավ այնտեղ, լինելու իմ կողքին, բոլոր գնդերեսների կողքին, բացի նրանից, որ հոգևոր աջակցություն էր տալիս, աղոթում էր զինվորների համար, նաև կենցաղային ամենափոքրիկ ծառայություններ փորձում մատուցել զինվորներին, որպեսզի նրանց ծառայությունը թեթևանա, մոտակայքից սագեր էր որսացել և դրանով խորոված էր սարքում առավոտը 7-ից մինչև
ժամը 2-ը 5 սագը փոքր մարմանդ կրակի վրա խորովեց զինվորների համար, որպեսզի ծուխը չերևա եւ ճշնամին չտեսնի։ Մենք աշտում ենք, զավակներ ենք, չենք վախի, չենք վախի։ Բանար որ փորձանքներից չենք թաքչի, չենք թաքչի։ Մենք դեռ փոքրուց մեզ ծիրել ենք քաջություն, քաջություն։ Ինչ էլ որ լինի, չենք հանդուրժի պարտություն։ Մենք դեռ փոքրուց պատրաստ ենք գիտակցաբար զոհելու իր անձը։ Իսկ սուպ գրքում հենց այդպես էլ ասվում է, չկա ավելի մեծեր, քան այն, որ մեկ ներկյանք կտա ուրիշների համար, ընկերների համար։ Անընդհատ ասում էր, որ Քաչովիովը պետք է իր անձը տա իր հոտի համար, ինքն իրեն համարում էր զինվորների հովիվ։ Առանց մտածելու, առանց տատանվելու, առանց որևէ ինչ հաշվի առնելու մեկնեց Ղարաբաղ եւ ինչպես որ ծնունդ ունեցավ Ղարաբաղում, այնպես էլ ցավոք սրտի կնքեց իր մահկանացումը։